Այժմ մենք գտնվում ենք Գյումրիում, ինչպես գիտեք, օրերսի վրա խորհրդարանը Պանաձև ընդունեց, որով առաջարկում էր դիտարկել Հայաստանի Եվրոպայի անդամության կարգավիճակ ստանալու մասին հարցը, եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ կառավարության նիստի ընթացքում հայտարարեց, որ այս մասին պետք է խոսեն թե հասարակական կազմակերպությունը, թե հասարակությունը, պետք է իրենց դիրքորոշումները հայտնեն, եւ այս մասին մենք հարցախույս այսօր կանցկացնենք Գյումրիում, հասկանալու համար, թե ինչպիսի կարծիքներ ունեն այս հարցի վերաբերյալ քաղաքացիները։ Ես կամ եմ։ Ինչու՞։ Դե ես 5 տարին դեռ ապրել եմ դրած Ֆրանսիա։ Դեռ սպարկերը ավելի ընդունել են ձեզ համար կան։ Համակարգային տեսանկյունից Եվրոպայից։ Հա, բանեշ կա, պիտի վերցնենք Եվրոպայի լավը, ոչ թե մենակ վալը։ Մեր ժողովրդի մեջ պատկերացումները մի քիչ ուրիշ է Եվրոպայից։ Այս համնային դեպս չկան լավը վերցնենք, կան ավելի լավ։ Այո, կողնա։ Ինչու՞։ Եկեք չմեկնամ բանամ, լե։ Այո, այո։ Ինչու՞։ Իհարկե Ռուսաստանն ավելի լավ է։ Կոմեք, որ Հայաստանը Եվրամիության անդամության կարգավիճակի տեխնատոս։ Ինձ նման հարցեր մի տվեք, հա։ Չեմ ուզում պատասխանել։ Դուք Եվրամիության եք, ամեն դեպքում Ռուսաստանը։ Կոմեք, որ Հայաստանը։ Ոչ մեկին, դերակտեմ ոչինչից։ Կոմեք, որ Հայաստանը Եվրամիության անդամության կարգավիճակ ստանա։ Ոչ։ Կոմ չեմ, չեմ մանրամասնի։ Ոչ։ Ինչու՞։ Պես։ Այո, կողմ եմ։ Զբաղված եմ հիմա, բայց կողմ եմ։ Գիտեք, քաղաքականությամբ այնքան մարդիկ են զբաղվում, ես չեմ զբաղվում քաղաքական։ Համակարգային տեսանկյունից կոմեք, որ դեպի Եվրոպա թեքվենք, թե մենակ էս սենց կամ ընդհանրապես չեմ հետաքրքրվում քաղաքականությամբ, կներեք։ Կոմեք, որ Հայաստանը Եվրամիության անդամության կարգավիճակ ստանա։ Երևի, հա։ Ինչու՞։ Մեսին կարող ավելի լավ լինի։ Չէ, ես ուզում եմ, որ Ռուսաստանի հետ եղնենք։ Ինչու՞։ Միշտ բարեկամ եք եղել։ Վերջին շրջանում էլ այդպես։ Չէ, ես սպիտակից եմ, ես իմ տղեկներ ջան, ես ուզում եմ Ռուսաստանի հետ միանանք։ Միանանք Ռուսաստանի։ Հա, այն առաջվա նման է։ Կոմեք, որ Հայաստանը ԵՄԱ անդամության կարգավիճակ ստանա։ Եվրոպականության։ Չէ, ես կուզեմ։ Կուզեք։ Հա, ինչու՞։ Ղաջան տարբեր պատասխաններ կնամ տա, ավելի ճիշտ է սարկացած երկրի հետ ավելի ճիշտ է մոդենալ, քան ստե չեմ ուզի վատ խոսքեր ասեմ։ Չէ, կոմ չեմ, չեմ կարող ասել, բայց կոմ չեմ։ Ռուսաստանի հարաբերությունների մասին ինչ կասես։ Շատ լավ, ես չգիտեմ, հարգում եմ Ռուսաստանը։ Թե մեր եղբայր ռազմական, չգիտեմ, ամեն ինչն է մեր։ Հա, ինչու ոչ։ Ինչու։ Դե որ ավելի առաջ գնանք, ավելի զարգանանք, որտեղ ոնց էլ չլինի, Եվրոպան մի փոքր օգնում ամեզ։ Ռուսաստանի հարաբերությունների մասին ինչ կասեք։ Ռուսաստանի ինչ։ Հարաբերությունների մասին ինչ կասեք։ Դե լավ չէր լինի, որ խզեինք լրիվ հարաբերությունները։ Չեմ կարող։ Կոմեք, որ Հայաստանը Եվրամիության անդամության կարգավիճակ ստան։ Ոչ։ Որով հետո։ Ոչ։ Հայաստան անկախ ավելի լավն է։ Անկախ կնի, բայց Եվրամիության անդամ օրինակ։ Ոչ, ես Եվրամիության դեմ եմ։ Իսկ Ռուսաստանի հարաբերությունների մասին ինչ կասես։ Ես Ռուսաստանին կողմ եմ, ռուսամետ եմ։ Մեկ է։ Չէ, Ռուսաստան։ Այո։ Ուղագի։ Մեջ որ ձի չի։ Կոմեք, որ Հայաստանը դեպի Եվրամիություն քայլանի։ Ճիշտ ասած չեմ պատասխան այդ հարցին։ Ինչու՞։ Քաղաքականության հետ ինչ որ հարցեր։ Դու Հայաստանի վերջնական հերանեկանի դեպի Եվրոպա, թե մնանք սենց կամ դեպի Ռուսաստան։ Չեմ կարող ասել, չգիտեմ ճիշտը որն է։ Ես Ռուսաստանին իմ կողմ։ Ինչու՞։ Էնպես։ Սախ քանդին Հայաստանը։ Ով Եվրոպայա։ Հա, Եվրոպան խորհուրդ ներկու տա, Եվրոպան 4 տարի են խոստում ներկու տա, հեշբան չեն, մենակ Ռուսաստանն է մեր թիկունքը։ Ինչ արել Ռուսաստանը այս 4 տարվա մեջ։ Ինչ է։ Իսկ Ռուսաստանը ինչ արել այս 4 տարվա մեջ։ Ռուսաստանը 15 թվին հայերի թիկունքին կայնավ, հարկեց։ Տղա ջան, այնքան բան ունի մսելու։ Կոմեք, որ Հայաստանը դեպի Եվրամիություն քայլանի։ Այո։ Ես եմ մտածում, որովհետև պետք է արդեն Հայաստանում դրական փոփոխություններ տեղի ունենա։ Այո։ Ինչո՞ւ։ Ոչ թե մեն ոչ կողմ։ Դեռ չ
չէ, որտեվ այդ մագարտակին չենք ասը։ Մենք սլիշկն բարձր ենք Եվրոպայի։ Միանշանակ։ Ինչու՞։ Չեմ ասի ինչու՞, դա ինձ։ Կողմեք, որ Հայաստանը Եվրամիության անդամության տեղնացույի հայտ ներկայացնի։ Այո, կողմեմ։ Ինչու՞։ Ամեն ինչի համար, նշուկաներ կբացվի մեր համար, մեր երկիրը կզարգանա, մեծ հեռանկարներ կունենա, պաշտպանությունը կլավանա։ Իսկ Ռուսաստանի հարաբերությունները։ Չէ, պետք է չի որ լինի։ Չենք էլ ունեցել մենք իրականում, ուղղակի հավատացել ենք այդ թյուրիմացությանը։ Կոմ ենք, որ Հայաստանը դիմի Եվրամիության անդամության տեխնատոյի կարգավիճակ ստանալու համար։ Մենք արդեն հիշ բանի կողմ չենք, պատկերացրեք։ Մենակ ես դպրոցի համակարգը նորմալացնեն, որ երեխեքը մեկ չեմ գիտելիկով դպրոցից դուրս գան, ընտամենը, ուրիշ հիշ բան պետք չէ մեր երկրին այս պահին։ Խելացի սերունդ։ Չեմ կարող պատասխանել, կներեք։ Հայաստանի եվրոինտեգրմանը կոմ եք։ Ես можно я скажу на русском. Я в эти вопросы не влезаю. Политика не для меня. Я политический вопрос это. Я не знаю. За двумя зайцами погонишься, ни одного не поймаешь. А если за одним? Ну тогда нужно решить прямо, какой заяц. Например, ес. Я не знаю. Ха-ха. Кузена. Կողմեք Հայաստանի Եվրամիության անդամության կարգավիճակ ստանալու։ Չեմ կարող ասեմ։ Ոչ։ Չեմ ուզում։ Պատճառներ կան։ Դե պատճառները շատ շատ են։ Ամենաառաջի պատճառը մեծ ռիսկեր է, որովհետև այդ անցումը շատ հեշտ չի կատարվելու։ Եվ երկրորդ, գոյություն ունեն Ռուսաստան եւ գոյություն ունի Ամերիկա ու Եվրամիություն, որ գլոբալ հարցերի առաջականգնեցնելու Հայաստանը։ Այս պահին կարծում եմ, որ Հայաստանը դեռ պատրաստ չի եվրոինտեգրմանը։ Հետագայում թե ինչպես կզարգանան իրադարձությունները, բոլորս կտեսնենք, կհասկանանք։ Իսկ կողմեմ թե չէ, ընդհանուր առմամբ, եթե նայում ես դրական ու բացասական կողմերին, իհարկե դրական կողմերը շատ-շատ են Եվրամիությանը ինտեգրվելու, բայց թե ինչ սպառնալիքներ կարան դրանք հանդիսանան Հայաստանի Հանրապետության համար, բոլորս էլ երևի հասկանում ենք։ Չէ։ Ինչու՞։ Վեր։ Միայդի։ Ինչու՞։ Որովհետև Հայաստանը պետք է գնա դեպի բարձր եվրոպական արժեքներ։ Մենք ինտեգրվի մի կառույցի, որ ամեն ինչը իր մագաշտակով հասնի եվրոպական մագաշտակի։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։